Megais nagare desav. Հետակը կրագաներ չէ, որ օր եղավասի գիտեք, սեպտեմբեր 10-ին, և ճիշտ ձյաձանը նայեցեք ուր է, ծայրը, չենք գնար շատ պաներ ասկե հանել, որ այսինքն ինչ կնշանագի, անբանման նշանագություն պետք ունենա, բայց աստված իրապես նշաններ կգործածե երկինքի հաստատության մեջ նշաններ կգործած է պատկամներ դալու։ Եվ հետաքրքրական է, որ սեպտեմբեր 11-ին այս պատահեցավ, ուր եղավ ասի, Մեկկային, այո, իսլամներուն փուն գետրոնը, վինջմը ինգավ և 100-ը ավելի մարդիկ մերցուց։ Շատ բիդի չի գետրոն հանասնությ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  բայց պաներ գա, որ մեզ մի առաջ կվազեն և գբադահին արդեն և չենք ուզեր պախցնել այդ եղածները, որ ներգայիս գլան, որ գաբ ունին մարկարեյություներ ունետ, որ սուրկիրքի մեջ արդեն գկտնվին։ Եվ սեպտեմբեր ամիսը, ծեզի քանի ամիսները նոր շրջամը գրնա ասկսիլ սեպտեմբերեն ասկսյալ։ Եվ հադուկ պաներ գա, որ իրաբես մեծ աստեցություն մտունենան, սել չէ թե անպայման սեպտեմբեր 14-ին, որ Հոբելյան դարին գվերջանար և նոր Հոբելյան դարին բիդի հրյաներուն համար պատմության մեջ գիտենք Հոբելյան դարին ինչ ասել է, ամեն պան գմակրվեր բարդկերը և նոր էչ կսկսեին իրենց երգրին մեջ։ Եվ ասի գա գտեսնենք, որ հետաքրքրական պամն է, որ աստված գործած է աս Հոբելյան դարին և պատմության մեջ պաներ գպոխվին այս 7-րդ դարիներուն և 49-րդ դարիներուն։ Եվ այս սեպտեմբերը հրյաներուն օրացույցով գինա այդ ամիսը, գլա այդ ամիսը, որ Հոբելյան դարին կսկսի։ Եվ հադուկ պաներ գան, որ այս սեպտեմբեր ամսվա մեջ ծրակրված են, առանց մարկարեյություները կիտնալու, մեկը չէ սաց, որ ասնչ պաները բիտի բադային մարկարեյություններ մեջ, բայց փոլորնալ գաբ ունին աստուծո վերջին օրերու ծրակրին հետ։ Եվ մի քանի ադը բիտի հիշեմ, անգևերջը բիտի գետրոնա մեկ հատին վրա, որ մեզի գդանի, ինչպես անցալ անգամ 666-ին մասին սերդեցինք և ասինք, թե 666-ը մեզի հիմա թեր չլար, բայց մեզի գբադրաստ է այն օրերուն, երբ որ համաշխարային գարավարությունը ամեն պան իր իշխանության դագարն է և ադոր կլուխը բիտի լա անտիքրիստոսը։ Եվ այս սեպտեմբերի մեջ թեպքեր գան, որ սկսած են և ծրակրված են լալու, որոնք կայլ մի եվս առաջ մի իդանին մեզի մոտեցնելու այն մեկ կարավարության իշխանության հասնելու։ Բոլորս ալ շատ լավ գիտենք, որ Միացյալ Նահանգները վերջերս լավ վիճակի մեջ չէ։ Ասի գիտեք ինչի նկարն է, մեր բարդկերուն։ Եվ ընդհանուր մեր բարդկը հասած է 95 տրիլյոն։ Եթե մեկը գուզե հաշիվնել, ամեն մեկուս 300 ազար գինա։ Եվ եթե ամեն մեկ երնիս 300 ազար ունենայինք դալու այսօր կարավարության, այս բարդկը պոլորովին գկոցվեր։ Հարցը այս բարդկեն ավելի այն է, որ Միացյալ Նահանգները թեր դագավին գծախսե թրամ։ Եվ ինչպես կնե, թրամ դբելով։ Հիմա բետչունինք տնդեսական պաներ հասկնալու, բայց մեկ պան շատ լավ գիտենք, եթե թրամ չունիս և գծախսես ինչ կլա վերջավորդյան, նեղության գմատնվիս։ Եվ
Մենք մինչ այս գնենք Չինաստանը եւ Ռուսիան իրենք իրենց նշանագետ դրած այն սեպտեմբերը, որ մինչեւ սեպտեմբեր իրենք իրենց բոլոր investment-ը ներդրումը ամերիկյան դոլարին մեջ վերցնեն, դուրս անեն։ Եվ ինչ է նպատակը, որպեսզի ամերիկայի դոլարը ինա։ Հիմա ամերիկյան դոլարը մեծ աստեցություն ունի աշխարհի վրա, որովհետև ամեն բան ամերիկյան դոլարով գտնա։ Եթե մեկը յուղ պիտի կնե, oil, այս բոլոր երկիրները, որ իրար ու գարնեն գծախեն յուղը, ինչով կգտնեն գծախեն, քինը ինչով կգաշվի, դոլարով։ Եվ մեծ շարժում կա, որ այս բանը փոխեն, որովհետև մարդիկ պետք է դոլարի դարձնեն իրենց դրամը եւ դոլարով գնեն։ Եվ երբ որ դոլարը կենտրոնական դրամն է, մարդիկ ստիպված են դոլար առնելու եւ դոլարը արժեքը ավելի կբարձրանա։ Ընդհանուր համաշխարհային շարժումը կա արդեն, եւ ինչպես ասի Չինաստանը եւ Ռուսիան անոր գլուխն են, որ այս դոլարը այլևս չկործածվի իբր այդ համաշխարհային դրամը, որը միջոցով մարդիկ քնում գնեն եւ իրար ու հետ գծախեն գքնեն։ Բայց մենք պետք չունենք թուրսիններուն, որ մեզի վնաս հասցնեն, մենք մեր երկրի մեջ վնասներ կհասցնենք մենք մեզի, եւ արդեն ծրագրված է սեպտեմբեր այսօր ժողովին առաջին օրն էր, իսկ վաղը երկրորդ օրը, որ Federal Reserve-ը, որ տրամական գշիրկը կբահե Միացյալ Նահանգներուն, interest rate-ը բարձրացնի 0.25%-ով։ Հիմա լսենք, որ ինչ կա ադոր մեջը, 0.25%-ը, արդեն պամը չէ, մեզի պամը չեն դար, գիտեք բոլոր դալ ձեր տրամադան հաշիվները վերջերս, ինչ ենք, մեկ դոլար գուկա, երկու դոլար գուկա հաշիվնուտ վրա, interest. Ուրեմն, Ամերիկայի բարակային, եթե ունիս 90 տրիլիոն բարձք, եւ հիմա 0.25% interest գուտաս այդ բարձքին վրա, երևա գայեցեք, թե 0.25 միևս ավելնա, ինչ պիտի լա, ինչպես պիտի գարնան վճարել այդ բարձքը, մանավանդ որ ամեն օր գշատնա այդ բարձքը արդեն։ Մեկ անգամ են ձախսը տրամ առնելու, կործածելու, կրկնապատիկը պիտի դառնա։ Եվ աս հարցը դժբախտաբար օրը պետք է ըլլա։ Եվ ինչու համար պիտի սեք, որովհետև շուգան կառավարելու համար interest rate-ին հետ կխաղան, կբարձրացնեն, իջեցնեն Federal Reserve-ը, Ամերիկայի տրամադուններու ընդհանուր պատասխանատվությունը, այս միջոցը կկործածե, որ Թրամին շատությունը եւ քիչությունը կառավարեն։ Եվ քանի որ Միացյալ Նահանգներու դնդեսական վիճակը կփարելավվի, ադորալ գրնակ խոսիլ ադոր մասին, բայց հիմա գիմակ փարելավման մեջ է, ստիպված են այդ interest rate-ը բարձրացնել, որպեսզի ամերիկան բան չունենա, inflation, այսինքն սղություն չունենա։ Եվ ասի գա ծրագրված է այս քալիք մեկ երկորվա մեջ։ Թերևս մեկ օրվա մեջ չտեսնենք ասոր արդյունքը, բայց կիցած լանք, որ եթե աս ռեյթը բարձրանա, անգումի արջև կգտնվինք, շատ մեծ կորուստ ամերիկայի համար, եւ գրնա բոլոր ֆինանսական շուգաները գործանել։ Որովհետև դեղ մա ասած ենք, որ այլևս այդ 0.25%-ը գրնա մեզի փճացնել, որովհետև աչափ բարձ կունենք եւ դագավին կձախսենք, եւ չենք գիտեր ինչպես պիտի գարնանք ադիգա դագեն ելել։ Եվ ասի գա պիտի բադահի արդեն վաղը, եւ եթե վաղը շուգաները չշարժին աչափ, եւ երբ որ հայտարարեն, թե փոխեցին, կիցած եղեք, որ քալիք մի քանի ամսներուն մեծ երկրաշարժ գրնա ստեղծել շուգաներուն վրա։ Արդեն մենք կտեսնենք, թե Չինաստանի մեջ ինչ պատահեցավ։ Չինաստանը 4 անգամ իրենց ռեյթերը փոխեցին, interest rate-երը, որպեսզի շուգային անգումը թատրեցնեն, բայց դագավին Չինաստանի շուգան գիչնե վար, stock market-ը
40% արդեն իջած է աս անցնող մի քանի ամիսներում մեջ։ Եվ 40%-ը քիչ բան չէ, եւ կծածլանք որ երբ որ Չինաստան այսօր աշխարհի երկրորդ տնտեսական երկիրը ամենամեծ, երբ որ այս տեսակ անգումը կարծանակրե, կծածլանք որ միսերը անոնց եդևեն բիդի հաջորդեն։ Եվ Չինաստանը, որ ամերիկյան դոլարը կուզե մեջտեղեն վերցնել, եւ ինքը արդեն քեշ վիճակի մեջ է, իր Թրամփը, որ քաշ է ամերիկայեն, մեր երկիրը գինա, իր երկիրն ալ գինա, եւ մեկ միսին գհաճորդե։ Խոսմը գար, որ գսեն, եթե ամերիկան փրընկ դա բոլոր աշխարը բաղ գարնե։ Եվ ադիգա այսօր շատ ավելի իրականություն է ոչ թե միան Միացյալ Նահանգներու համար, այլ բոլոր աշխարի մեծ տնտեսական երկիրները, լադիգա Ճապոն, լադիգա Չինաստան, եւ ասոնք մեկ առ մեկ այսպես բիդի անգումի մատնին, որտեղ Սուպկիրքը մեզի կբացատրե եւ գսե շատ բաներ, հայտնության կրկի մեջ գսե դեմը բիդի ասնի, որ գսե մեկ ժամվա մեջ բոլորը բիդի փճանան աշխարի այս տրամագան կամ դնդեսական վիճակները բոլորովին պիտի փճանան, հայտնության մեջ կգարտան, եւ մարդիկ պիտի զարմանան, թե ինչ եղավ։ Իրենց հարստությունը փամը պիտի չկնե այլևս, եւ պիտի զարմանան, թե ուրտեղ են այս բաները մեջտեղ եկավ։ Եվ քանի որ այս բաները կբադային, մենք ամեն բան չենք լսել, լուրերու մեջ ամեն բան չսվիր, մանավանդ որ հիմակվա միդիան ամեն բան կգարավարե եւ մեզի ամեն բանը դեղյակ չի բարեր, մեր գարավարությունը արդեն precautions, այսինքն զգուշանալու համար գարկ մնոր բաներ մեջտեղ բերած գբերե, եւ գուզե առաջ կառնել ոե մեկ խառնակցության կամ ոե մեկ փամը, որ քաոսային վիճակ կրնա ստեղծել։ Եվ հետաքրքրական է, որ վերջերս թերևս լսեցիք Jade Helm, այս մարզանքը, ասենք, մարզումը զինվորներուն, որ ամերիկյան հարավային նահանգներու մեջ այս փորձը գնեն, որ ինչպես քաոսային վիճակներ պիտի գարավարեն, եւ այսօր դեդլայնը սեպտեմբեր 14-ը էր, որ մինչեւ սեպտեմբեր 14-ը պետք է այս փորձերը գադարեն եւ իրենք պատրաստ լինեն։ Ձեզի չեմ ասել, որ ամբայման սեպտեմբեր 15-ին փամ պիտի լա, բայց կառավարությունը, եթե փամը չի գտնա, մասնավոր այս տեսակ բաներ չներ։ Եվ այսօր գողքին շատ ուրիշ բաներ կբադային վերջերս, Նյու Յորքեն operation-ները Շիկագո կփոխադրվին, եւ հարավային նահանգներում մեջ տարբեր բաներ կբադային, կառավարությունը քայլեր կառնե, եւ ասի չեմ ասել, որ վախցնեմ ձեզի կամ փամ, այսինքն մարդիկ կամ որ այս տեսակ բաներ կհայտարարեն, որ մարդոց գլուխները շարժեն, միան թե գուզեմ, որ խորիկ այս բաները, որ ինչու համար ամենը այս ամիսներուն մեջ կուքան, եւ ինչ կա արդյոք այսօր դագը, փամը կա, որ արդյոք մենք չենք գիտեր, որ կառավարությունը գիտե, եւ ցեզի կվստացնեմ, որ գարկ բաներ կան, որ կառավարությունը գիտե, թե մենք չենք գիտեր, եւ պատրաստություններ կտեսնվին ամեն տեսակի, որպեսի խառնակցություններ եւ կամ քաոսային վիճակներ զսպեն։ Անոր գողքին, այս վերջերս Իսրայելի պատմությունը, որ գիտենք, որ երբ որ համաձայնությունը լա, արդեն 7 դարվա ընթացքը պիտի սկսի, եւ վերջին դարիներուն, այդ վերջին բանի շրջանը պիտի սկսի, նեղության, մեծ նեղության շրջանը, եւ արդեն կգարթանք, որ Նաթանյահուն, Իսրայելի նախագահը, հանդիպումներ գունենա, որբեսի այս Պաղեստինի այդ հարցը, որ ունին, այլևս լուծեն, չեն ուզեր այս ձևով շարնագել, եւ քախնի հարաբերություններ կան նույնիսկ Համասին հետը, որ տերորիստ ապեկճական խումբ կնկատվին, անոնց հետ ալ համաձայնություններ կուզենք ընկել, որ շուտմը գարդ ժամանակեն այս համաձայնությունը մեջտեղեն ելլե։ Եվ ես լսած էի, բայց արջորը ինձի ալինը սա, որ
Նորեն Մատանյանը գտնած այս բան եւ իր ապեսալ դեսավոր այդպես է եւ գուզե այդ մեգնել։ Եվ ինչ կա բունի ասիգա մեզի հետ նայեցեք։ Եթե համացայնությունը լա, եթե գիշեք, երբ որ Արաֆատը ողջ էր, ինքը Քլինթոնը իրենց փորձեց հաշտեցնել եւ համացայնության բերել, բայց չեղավ։ Եվ պատճառը, միակ պատճառը, ամենամեծ պատճառը ասենք, որ այս համացայնությունը չեղավ, դաջարն էր։ Դաջարը, որ հրյաները գսեն, թե մզգիտին ճիշտ դեղն է, եւ հոն ինչպես ով պիտի ունենա այդ բաժինը։ Եվ հոն էր, որ հարցը լուծվեցավ եւ չշարունակվեցավ։ Բայց հիմա քաղապար մգա, Քլինթոնը այն ադեն պամը սա, որ ինչպես կլա, որ այս դաջարին դեղը որ գա, իրարու էտ պաժնեքցիք։ Հրյաներուն դաջարը շինվի Հիսուսային գոմը այդ մզգիտին, եւ երկուք նա գարենան իր բաշտել իրենց աստվածը, նույն դեղի մեջ, որբեսի այս հարցը լուծի։ Եվ իմ այս քաղապարը ավելի գնդանրանա եւ ընդունելի գտարնա, թե Իսրայելի գոմեն, թե Պաղեստինի գոմեն, եւ գիտենք, որ շատ չանցած պիտի լավ, որովհետեւ Հայտնություն 11 մեգեն երկու նայեցեք ինչ կսե։ Ինձի եղեք մդրվեցավ քավազանի պես, հրեշտակը գայներ էր ու գսեր, ելիր ու չապ է աստուծո դաջարն ու սեղանը, եւ անոր մեջ երկրպագություն նողները, բայց քավիցը, որ դաջարեն թուրս է, ցք է եւ մի չապ էր, վասնզի անիգա հեթանոսներուն դրված է, ու անոնք սուրբ քաղաքը պիտի գող կրդեն 42 ամիս։ Հետաքրքրական է այս մեկը, 42 քանի տարի է, 3.5 տարի, եւ 3.5 տարի մասին ինչ գիտենք մենք, որ մեծ նեղությունը այդ 3.5 տարվա մեջ պիտի լա։ Դաջարը պիտի շինվի, երբ որ դաջարը շինվի, դաջարին քավիթին մասը, թուրսի մասը գսե, հեթանոսներուն պիտի լա, պիտի գող կրդեն հոն գսե, մի հաշվեր անդեղը գսե Հովաննեսին, Հովաննես Արաքյալին։ Եվ ասիգա մեզի ցույց կտա, որ այս ճշմարտությունն ալ կադարվելու վրա է այս մարգարեությունը։ Եվ գտեսնենք, որ չափ մոտեցած ենք։ Իսկ քալով մեր նույթին, փուն կետրոնական նույթին, որ այս սեպտեմբերը ցեզիսի համաշխարային մարդկության պատմության մեջ թարցագետը պիտի ըլլա, անալ գաբունի United Nations-ի 70-րդ տարեթարցին հետ։ Եվ հետաքրքրական է, որ 7-ը թիվը հոնալ գլա 70-ը, Սուրբ Գիրքի մեջ շատ 70-ներ 7-եր կտեսնենք։ Եվ գինա այս թվականին հետ, եւ իրենք կգոչեն մեր Հոպելյան United Nations-ի Միացյալ Ասկերու Հոպելյան դարին, Հոպելյան դարին, եւ գդոնեն այս տարին։ Եվ մենք շատ լավ գիտենք, որ Հոպելյան դարիներուն շատ բաներ պատմության մեջ փոխված է, ինչպես 1967-ին, երբ որ Իսրայելը Երուսաղեմը ցերցկեց արաբներեն, իսկ անգամ մեկ Հոպելյան դարի առաջ Մեծ Բրիտանիա, Great Britain-ը Իսրայելը Օթոման գայսության ցերքեն ազատեց։ Եվ գտեսնենք, թե ինչպես բաներ գբադահին աս Հոպելյան դարիներուն։ Եվ այսօր մենք սեպտեմբեր 25-27-ը կսպասենք, որ United Nations-ի մեջը, Միացյալ Ասկերու մեջը ժողովը պիտի կատարվի, որ կգոչվի Sustainable Development Summit, Sustainable Development Summit։ Հիմա հայերենը եթե թարգմանեմ, չեմ գիտեր որ չափ շիտակ պիտի լինի, դանելի զարգացման ժողով, դանելի զարգացման ժողով։ Ինչ բանը դանելի, այսինքն աշխարը պետք է գարենա դանիլ կործածությունը աշխարին, փնակչությունը, աշխարի փնակչությունը ինչպես կործածի աշխարի նյութերը, եւ ինչպես պիտի փավե այդ աշխարի նյութերը ամենուն, ջուր, յուղ, հող, ասպաներ ինչպես շիդակ երբով պիտի կործածվի, որովհետև
եթե լուրերը մտիկ գնեք, ամեն ինչի բագասը գա, եւ միշտ լուրերուն վրա ենք լսենք, թե environment-ը կկանտվի, եւ environment-ը շիդակ երբով պետք է կորդացվի. Environment-ը, այսինքն, միջավայրը, մեր միջավայրը, մեր միջավայրը գավրվի եւ միջավայրը շիդակ երբով պետք է կորձածվի։ Շատ աղեք բան, ասոր մեջ ինչ սխալ գա, մենք ալ ամենքը սկնդունինք, որ այդպես պետք է լա, եւ Աստուծո խոսն ալ մեզի գսետ է, երգրին ունեցած բաները շիդակ երբով կորձածենք, չաղդոդենք, չվնասենք աշխարի Աստուծո ստեղծագործությունը շիդակ երբով պետք է կորձածենք վնաս չբերելու համար։ Եվ ասի գա, շատ լավ պիտի լար, եթե Միացյալ Ազգերու հետ կապ չունենար։ Ինչու՞։ Մենք շատ լավ գիտենք, որ Միացյալ Ազգերու գազմագերբությունը ինչ բանի վրա հիմնված է։ Եվ մենք կտեսնենք ադիգա Հայտնություն Հավանու 13-ի մեջը, որ ընդհանուր համաշխարային կառավարության սկիզբն է։ Հոնդեղ են կսկսի ամեն բան։ Եվանգի անդին երթալով, հետաքրքրական բանը, որ գբադահի այս անգամ, անա լսեմ, որ այս Sustainable Development Summit-ը ամեն 15 տարին անգամ գնեն, և ամեն անգամ կուզեն նոր ծրագիրներ ստեղծել, որ հաջորդ 15 տարին ինչպես պիտի շարժին։ Եվ այս անգամին բաբը, Ֆրանցիսը, Փոփը հրավիրված է, որ ինքնալ մասնակցի այդ ժողովներուն։ Եվ բացման ժողովը, որ պիտի ունենա սեպտեմբեր 25-ին, Փոփը պիտի լա այդ ժողովը բացողը։ Եվ պիտի ասենք, որ Փոփը ինչ գործ ունի այնտեղը, Փոփը շատ գործ ունի այնտեղը, որովհետև Հայտնություն Հովաննու 13-ը մեզի գսեթ է, վերջին օրերուն ընդհանուր համաշխարային կառավարությունը պիտի միանա համաշխարային գրոնքի հետ, որոնք գլուխը պիտի լա ով Սուտ Մարգարեն, և երկուքը միասին պիտի փորձեն կառավարել աշխարը։ Մեկ կառավարության տակ պիտի միանա նաև աշխարի գրոնքները, մեկ կրոնական սիստեմի մեջ, և կրոնական սիստեմը գսե հայտնությունը, որ պիտի օգնե, որ այս մեկ համաշխարային կառավարության աջենդան լրացնեն։ Համաշխարային կառավարությունը արդեն ստեղծվեցավ երկրորդ համաշխարային պատերազմին վերջ։ Հակառակ որ թեր անչափ ուժ չունի, գիտենք որ հոն է, և ավելի օրեոր իրենց աստեցությունը ընդհանուր աշխարի վրա գշատնա։ Բայց համաշխարային գրոնքը այս վերջերս թապարավ, այս վերջին 12 ամիսներու մեջ, և մեծ շարժում կտեսնենք, որ գրոնքները գուզեն միանալ, որպեսի ընդհանուր գրոնքի սիստեմը մեջտեղ կա, որ այս հարցերը մեջտեղ չեն։ Եվ անոնք, որոնք համաշխարային կառավարության գհավադան, գսեն, թե երեք դժվարություններ կա աշխարի մեջ, որ եթե ասոնք լուծվին, ամեն բան կլուծվի։ Ինչ են այդ երեք դժվարություններուն արմատները? Քաղաքականություն, գրոնք և դնդեսականություն։ Այս երեքի մեջը միշտ փախումներ կստեղծվի, երբ որ մեկը մյուսին վրա կգողկրդե այս երեք պատճառներով։ Եվ լուծումը ինչ է? Մեկ համաշխարային կառավարություն, մեկ համաշխարային գրոնք և համաշխարային դնդեսականություն, Global Economy, World Religion System and World Government։ Հայտնություն 13-ի մեջը մենք կտեսնենք այս բաժանումները, որ գսե պիտի ըլլան։ Հայտնություն 13 առաջին 8 համարներու մեջ կխոսի մեկ համաշխարային կառավարության մասին, և ինեն 15-ի մեջը կխոսի մեկ համաշխարային գրոնքի սիստեմի մասին,
Եվ 16-ն 18-ը գխոսի մեկ համաշխարային տնտեսական վիճակի մասին, որում մեջ գիշվի Kazanin nişanı 666-ը եւ գսե առանց ադոր փամը բիդի չկնան, բիդի չկնան ծախել կնել եւ անշուշտ Ղարաբաղյան համաշխարային գրոնքի համակարգին համար գսե անոր քլուխը բիդի լաով սուտ մարկարեն։ Եվ այս Ղարաբաղյունները ամեն աստեցություն բիդի ունենան, որ ամեն մեկ մարդու ցանկը Ղարաբաղեն։ Ով բիդի դա ասոնց ուժը գսե Կազանը, Կազանովը Սադանան։ Իրենց ուժը բիդի դա որ մարդոց վրա իշխանություն ունենան։ Հետաքրքրական է որ Փոփը այս հունիսին շատ բաներ խոսեցավ, որոնց մեջ իր այդադրությունները մեկն էլ ան էր որ պետք է որ մենք համաշխարային սիստեմ ունենանք, որ մեր աս հարցերը կարենանք լուծել։ Եվ ցեզի ասեմ, որ Փոփը շատ գհաստադե global warming-ը համաշխարային երկրակունտի դակնալուն մասին, climate change-ը փոփոխություն։ Եվ ցեզի ասեմ, որ այս climate change-ի մեջ մեծ սուդեր կան։ Եթե օր մարդ ունենանք ցեզի գրնամ փաստերով ծծնել եւ ասի գա այսօր մադի փաթոց եղած է եւ այս ցեվով գուզեն ամեն բան աշխարի մեկ կառավարության դակ բերել եւ փոփնալ անոնցը մեկն է որ այս բանը կհարաճացնե եւ գիտեք ինչի մասին պիտի խոսի երբ որ միացյալ ասկերում 25-ին ժողովին կա climate change օդի փոփոխության մասին, թե ինչպես մարդիկ պետք է հոժարին իրենց ծևերը փոխել, ապրելակերպը փոխել, որպեսի դանելի զարգացումը լա, sustainable development, որ աշխարը կարենակիչ մ ավելի երկար դևել, կամ թե ավելի լավ վիճակի մեջ լալ։ Եվ փոփը ասավ, թե as sustainable development լալու համար դանելի զարգացումը լալու համար աշխարի վրա պետք է համաշխարային զարգացումը լա, որ աշխարը ամեն միասին աշխատին, որպես կարենան աս հարցը լուծել։ Ուրեմն սեպտեմբեր 25-ին ռամեցեք եւ մտի գրեք այս interesting speech-ը եւ փոփը բիդի աշխատի համաշխարային Ղարաբաղյան World Government-ին հետ եւ բիդի փորձեն ամեն բան իրենց իշխանության դակ բերել։ Գտեսնեք ինչպես մոդե գբադային իրարուկով գուքան։ Հայտնություն 13, գսե 3-ը միասին միտքան, ավասի գտեսնեք։ Առաջին անգամ լալով փոփը բաբը գուքա եւ միացյալ ասկերու մեջ իր սպիչը գուտա։ Անա լսեմ որ ապրիլին Փոփը մեծ թիվով աշխարի առաջնորդներու, քաղաքաբեթներու հետ հանդիպեցավ Վատիկանի մեջ եւ անոնց խոսեցավ, որ ուժ փանեցնեն իրենց ղարավարություններու վրա, որ այս դվյալները ընդունին եւ այս քայլը առնեն, որբեսի աշխարի վիճակը փոխեն, ավելի լավացնեն։ Ինչ է as big deal ասենք, as polar panel match big deal ասենք, չա ամերիկացին։ Այսինքն ինչ վնաս ունի աշճապան գխոսիմ ես, ինչ համար ես ինձ չարչարեմ աստեղը, ինչ համար ժամեր դվի սերդեցի այս բաները մտի գրի, ինչու։ Եվ պատճառ այս է, որ աշխարը կպատրաստվի համաշխարային մեկ կառավարության։ Եվ կամաց լարերը կամրացվին առանց մարդոց սկալուն։ Կամաց որոշումներ կանցվին
Եվ գամած գամած աշխարհի երկիներու վրա գփանեցվին, որբես աշխարհի երկիները հնազանդին այդ օրենքներու։ Եվ վերջի վերջո դեմը պիտի հասնի, որ ամեն աշխարհը պիտի գարավարվի այս world government-ով, one world government-ով, համաշխարհային գարավարությունով, եւ այնա դեն ուշ պիտի լա անոր դագեն դուրս ելելը։ Եվ ծրագիր ունին as sustainable development summit-ը ծրագիր ունին 20-ը ավելի գեդեր գա, որ եթե ժամանակ ունենայի գարթայիք, պիտի վախնայիք, որ ասեք, որ ինչ կլագոր, ասոնք ամեն բանի պիտի խառնվին, ամեն բան իրենց հսկողության տակ պիտի մտնե, ամեն բան իրենք պիտի գարավարեն։ Եվ այս ժողովին, որ պիտի լա սեպտեմբեր 25-27-ին ուզեն մեծ փոփոխումներ բերել ըլլադիգա ընկերային, ըլլադիգա քաղաքական, ըլլադիգա տեխնոլոգիկալ կամ մշակութային ապրելակերպներու մեջ, որբեսի կարենան կարավարել, թե մարդիկ ինչ կարդատրեն և ինչ կգործածեն. Produce and consume. Եթե ուշադրություն ունենք, արդատրություն և կործածությունը մարդոց կյանքի մեջ մեծ բաժին ունի. Բարգամը մտածեցեք, ինչ բաներ գարդատրենք և ինչ բաներ կգործածենք իբր ժողովուրդ։ Եվ մեր կյանքերը անոնցմով կարավարված են։ Ինչու համար այսպես պատերազմներ գլա։ Մեկը օյլ պետ, օյլ գուզե, մյուսին օյլը գերտակը կրավե, որովհետև օյլի պետք ունի։ Կգործածե օյլ, օյլ չի գա։ Չինաստանը մեծ ժողովուրդ ունի, պետք է գերագրե, գերտա ապրիգե, հոնդեղեն իրենց mining հանքային հանքերը գարնե, որպեսի գարենա իր ժողովրդին պետքերուն հասնի։ Կտեսնեք այս բաները։ Ուրեմն այս ժողովը գուզե որոշել, թե ով ինչ կնա արդատրել և ով ինչ կնա կործածել, որպեսի ընդհանուր համաշխարհային խաղաղությունը լա, կամ թե հավասարություն, որպեսի աշխարհը գարենա շարնագել այս վիճակի մեջ։ Եվ գիշեք ինչ են հարցերսի, աշխարհի հարցերուն արմադ ինչ էսի, գնան անոնք լան, գլան քաղաքական, կրոնական և տնտեսական։ Եվ ասիկա այս երեք բաժիններն ալ պիտի իր ծածկոցին դագարն է, և որոշեն, թե ով ինչ կնա ընել, ով ինչ կնա կործածել, ով ինչ կնա արդատրել։ Շատ աղեք բան, բայց ինչու աղեք չէ ասիկա։ Եթե Ամերիկայի պես երգիրմը համաշխարհային ասկարավարության դակ մտնե, կխորիկ թե մենք այլևս ազատ պիտի լանք ուզածնի սնելու, ոչ երբեք։ Ամենքը դա վստահեմ լսած եք Green Initiatives, Green, կանանչ, կանանչ երթանք, կանանչը լանք։ Կանանչին դակ ինչ կա, որ աշխարհի ռիսորսները, աշխարհի ունեցածները շիտակ կերպով կործածենք։ Եվ ցեզի վստահ եմ, որ քանի իմեյլներ գուկա, որ այլևս թուղթի վրա ձեր նոթիսները չընդունիք, այլ իմեյլով կա, որպեսի թուղթ չվատնվի և ձարերը չվնասվին, ավելի ձար չկործածվի։ Եվ ասորպես շատ բաներ մեզի գուկան, որ գրին եղեք, ասինչ տեսակ լույս կործածեցեք և ցեզի ասինչ վարձադրությունը գա։ Ասի ենեքն է, եթե իմեյլով այլևս ձեր նոթիսներ արնեք, ցեզի $10 gift card կղրգենք։ Կտեսնեք, ուրեմն կամաց-կամաց մարդոց գաղաբարի դակ կթրնեն, իրենց վարձադրություններ դալով և բադիժներ։ Այնտեղը, որ շատ չուր չգա, եթե չապ մգա, չապ ավելի չուր կործածես, կրնաս բադիժը ստանալ։ Եվ այս ձևով մարդոց կարավարել, թե ինչ կնան կործածել և ինչ կնան արդատրել և ինչ կնան ընել կամ չնել։ Եվ ասի կամ մարդոց ապրելակերպը կփոխե։ Այս վարձադրության գերբը շատ կկործածի, մանավանդ Միացյալ Նահանգներում է, չեմ գիտեր դուրսը շատ ոնց է չեմ եղած, վստահ եմ, որ ուրիշ տեղեր ալ այս բանը գա, երբ որ գճամփորդես, քեզի գսեն ասինչ տեղ երթասն է քեզի, ասինչ նվերը գուտանք,
Ուրեմն մեր ճամփորդություններում մեջ մենք ինչպես ժամանակ կանցնենք աս փոլորը գկարավարվին այս օրենքներով եւ մենք չենք սկար կամ լուրալ չունենք բայց ընդհանուր քաղապարը վերջավորության այն է որ այս sustainable development of դանելի ինչսինք զարգացումով ամեն աշխարի ամեն մեկ բնակիչին ապրելակերպը կառավարվի կուզեք հավատացեք կուզեք մի հավատակ որ մի դեսեք որ ներսեսը շիտագեր եւ արդեն կտեսնենք նշանները գայուն գայուն այսինքն մնայուն այո շատ լավ գայուն կամ մնայուն աշխարհը պահել այլևս մարդիկ բեդի կառավարվին թե ինչ կնեն իրենց հողերուն հետ դերչերս վստահեմ լսեցիք environmental agency-ն ամերիկայի միջավայրի հաստատությունը նոր օրենք մահանեց որ ճուրմը որ գա քու հողիդ վրա եթե ասինչ չափեն ավելի է պետք է ասինչ ասինչ ծևերը կործածես որ այդ ճուրը բահես օրենքներ Եվ շատ մարդիկ ասին դուք ով եք որ մեզի պիտի ասեք թե իմ հողից վրա եղած ջուրը ես ինչպես կգնամ կործածել դեսնեք այս տեսակ բզդիկ փաներ մեր վրա կփանեցվին եւ գամած կամած երբ որ այս ժողովը ըլա ասոր միակ նպատակը մեծակույն նպատակը այն է որ ավելի ճնշումներ փանեցնեն թե մարդիկ ինչ կգնան կործածել կամ ինչ կնան արդատրել եւ ասի գա գուկամեզի ամեն գերբերով եթե գսեք թե ինչպես մի դիքիտնան ես ինչ կնեմ ինչ չեմ ներ ցեզի հարցում մարցնեմ ով որ դուն ունի վերջերս ցեզի PSNG-ն էլեկտրագանցյան ընկերությունն թուղթ մեգա որ ցեր փանը փոխ բիդի փոխենք ծրի եւ 50 դոլար ալ նվեր բիդի դայմրան ցեր ժամացույցը հիթի Takutyan ժամացույցը Եկավ ցեզի Փոխեցին ահ Չէ դունի մեջի ժամացույցը Չէ որ չերմաչափը որ գփոխես Takutyun-ը thermostat-ը Արաջին անգամ երբ որ դեսա ոս ասի չա որ բան եղեր Հետո մտածեցի Wait a minute իմ սարտը նոր է բայց այդ քիչ մի ավելի մտածեցի Ինչ համար ծրի գտանասի գա Tüm tüm mega çırı pançı da çe, çırı çırı lala çer paver. Vran al 50 dolar ne ver gudayın? Gift card. Vorbesi, jamat kain at termostat pohayın. Yev kitza zerek vor at termostat mi an termostat çe. Şat paner kudunit masin kısırda yev elektrikan çan engeri çan gerge vor tun terevs bidi çuzeyir vor elektrikan engeri çuna kitnal. Մենք այսօր անցել անգամ խոսեցանք ինտերնետի մասին, թե ինտերնետով ինչեր կբադայ այսօր։ Նույնիսկ ինքնաշարժին այդ օրինակ որ բերինք գրնան քո սիստեմիտ մեջ մտնել եւ ամեն դեսակ բաներն էլ թուն այսօր վստահ ես որ քո դունիտ մեջ աչքեր չգան, որ քեզ գտիդեն։ Հիմա էլ ես դուներիդ պիչեր տակ, մի դեսեք ամեն ձակնային ինչ կա, ինչ չգա։ Բայց դժբախտաբար ժշմարդությունը այս է որ այս ժամացույցները smart meters կսեն smart meters շատ բաներ կսեն քո մասից այս ընկերություններուն լադիգա ճուրի լադիգա էլեկտրագանցյան գամ ուրիշ բաներ որ գործածես դունի մեջ որ դուն երբեք լուր չունես եւ երբ որ այս smart meter-ները չափելիք մեքենաները քո դունիդ մեջն են այս ձևով երբ որ այս տեսակ օրենքներ անցնին շատ թյուրությամբ գարավարություններ, դեղական գարավարություններ, միդի գարենան, քիտնալ թե դու ինչ կնես կամ չես ներ եւ ավելի սեղմել այդ թույլ դեղերը որ դուն շարժիս կամ աբրիս ինչպես որ պետք է կամ գարավարությունը գսե թե միդի աբրիս։ Եվ այս ձևով կարելի է որ ամեն մեկ անձի յանքը գարավարեն։ Եվ մենք խոսեցանք այդ չիպսին մաս չիպի մասին որ մեր մեջը գրնան տնել
ինչ խորիգադի կա պիտի ցուցնեմ կառավարության կամ թե այս տեսակ իշխանության մտակ ինչեր պիտի մեր մասին խոսի կամ ասե եւ ասի կա հետաքրքրական է որ այս տեսակ միացյալ ասկերուն իշխանությունը մեզի դեմը պիտի հասնե որ ները եւ որ կա թյուրության պիտի գարնա ամեն ինչի վրա նստիլ եւ կառավարել շատ չենք մնացած այս ժողովները որ ըլլան ցեզի ասեմ հաջորդ 15 տարվա մասին խոսին բայց շատ մփաներ արդեն պատրաստ են եւ թրված են մի այն թե անոնց կառավարությունը թեր մեգումը ցերկը չէ զածած դեղեր են եւ թալեն ավելի պիտի գազմագերբվի որ ամեն բան մեկ կառավարության դակլա Եվ ցեզի փամն ասեմ, հետաքրքրական է, ասի գա երբ որ սերդեցի խելքս կեցավ, ասի ինչպես կարելի է։ Միացյալ ասկերուն չարտերը, այսինքն օրենքներ, սահմանադրությունը, գիտեք ով պատրաստած է։ Անունը Alger Hiss է, որ communist spy man էր։ Հեսիա Այս մարտը ինքն էր որ այս սահմանադրությունը գրեց եւ հիմա միացյալ ասկերը այս սահմանադրությունը կկործածեն որբեսի ընդհանուր աշխարհը կարգի տնեն կամ կառավարեն եւ ուր գխորի պիտի դանի այս տեսակ սահմանադրությունը մեզի պիտի դանի մեկ անձի կառավարության կասկած չի գա ցեզի փամսեմ Գերմանիան մեկ օրվա մեջ զինվորական երգիր չեղավ Հիտլերի դակ Հիտլերը ցանալը սեմբոր Հիտլերը ազատ կերպով ընդրված մեկն էր ինք իրեն չտրավ անդեղը ընդրվեցավ եւ կամաց օրենքները փոխեց եւ վերջավորության Թարցավ ահրելի դեմը Գերմանիան, որ մեկը չեր գնար ազատիլ Հիտլերի ցերքեն։ Եվ այսօր մենք կերտանք նույն ուղությունը, եւ այս անգամ Հիտլերը չէ, այլ անգե ավելի քեշ Անտիքրիստոսի իշխանության դակ բոլոր աշխարը մտնելու։ Եվ միացյալ նահանգները կետրոնական կառավարության կամ իշխանության գետրոնն է, սիստեմն է, որ արդեն հաստատված է, ինչպես որ ասինք հայտնություն 13-ի մեջ սատանան ուժը դված է, եւ այսօր կտեսնենք, որ գրոնքը, համաշխարային գրոնքը եւ համաշխարային տնտեսական վիճակն ալ բոլորը մեկ կմիանան եւ աստուծո խոսքը կգադարվի, ինչպես որ գրված է մանրամասն փարարփար։ Եվ այսօր իմաց մենք ինչ պիտի անենք։ Եթե աշճապ պանսի, շատ աղեք սորվեցանք պամը, հասլսեցինք նոր պամը, բայց ինչ պետի են է ասիգա մեզի, ինչ օգուդունի մեզի, առաջին պետք է գիտնանք մեր շուրջ ինչ կթարնա, և մեր սորվածը ուրիշներուն ալ գիտցնենք, որովհետև շատ մարդիկ կան այսօր գույր են այս ճշմարտություններուն, որովհետև գամը սպաղած են շատ ուրիշ բաներով, իրենց համար նույն չէ ասոն, հոգևոր բաները երբեք իրենց նույն չեն, Եվ գիտենք, որ մենք ասում ենք շատ մեծ կապ ունին հոգևորին հետ, որովհետև վերջավորության, երբ որ այս սիստեմը մեջտեղ կա, մարդիկ ստիպված պիտի ըլլան իրենց allegiance-ը, հավատարմությունը դալ այս սիստեմին եւ ադոր գլուխին, որ է Անտիքրիստոսը։ Եվ եթե մարդիկ չգիտնան, ավելի թյուրությամբ պիտի ինան այս թագարդի մեջը։ Եվ անգյանտին, գիտնալի անտին մեզի կստիպե, որ մենք թույլ չգտնվենք։ Սերներ վերջին օրերու մեջ ենք, եւ ինչ կնենք։ Եթե մեգումը պիտի խոսեիր Հիսուսի մասին, մի հետաձգեր, դերևս ուրիշ առիթ չունենաս։ Եթե մեգումը պիտի օգնեիր, օգնե։ Եթե մեգումը ինչ որ է,
ինչ որ բարի կամ ինչ որ աստվածային է, ինչ որ սուրքային է, որ պետք է ունես, մի հետաձգեր։ Արե, հասիր։ Մեկ հոգի մի եթե գարնանք փրկել, ադիգա մեծ կործ բիդելա, աստծո տակավորության համար։ Ուրեմն սերներ չկնանանք, արդուն սկաստ հավադարիմ և աշխույժ մնանք, չտուլնանք, այս բոլորին դիմաց, ինչ որ մեր ձեռքենք գուկա ունենք Տերոջը պարկին համար։ Եվ այս է, որ գուզեմ, այս բոլորեն կոնե պամը արնենք, որ գնանք Հեդերնիստանիլ և կորզնականի դարձնել այսօր։ Տերը օրհնի բոլորիդ։